Պատգամավորների ու լրագրողների ոչ պաշտոնական հանդիպում, այս ձևաչափով սա խորհրդարանի առաջին նախաձեռնությունն է։ Գաղափարն ազգային ժողովի մամուլի ծառայությանն է, այս անգամ լրագրողներին ընդունել են խորհրդարանի խոսնակն ու խմբակցության ղեկավարները։ Կարծում եմ, որ սա խթան կհանդիսանա նաև մյուս լրատվամիջոցների համար, որպեսզի իրենք էլ ակտիվ լուսաբանեն, և կարծում եմ հետագայում արդեն լրատվամիջոցներ, խորհրդարան կապը ավելի սերտ կլինի։ Չորրորդ իշխանությունն առանց հարցերի էր, դրանք ուղղվել էին ավելի շուտ ժամեր առաջ հրավիրված ասուլիսում։ Ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի խոսքով նմանատիպ հանդիպումներն անհրաժեշտ են, հուսով են, որ նոր լիցքերը թարմություն կբերեն նաև աշխատանքում, լրագրողները կիսում են պատգամավորների կարծիքը։ Եթե հաշվի առնենք խորհրդարանը և լրագրողները իշխանության տարբեր թևեր են ներկայացնում, ինչ այսօր բազմիցս շեշտվեց, ապա իհարկե շատ ցանկալի չէ, որ այդ թևերը միշտ համաձայնեցված գործեն, քանի որ դրանց խնդիրը միմյանց հավասարակշռելը, միմյանց հակակշռելն է, բայց եթե չափի մեջ այդ համագործակցությունը կա, ուրեմն ամեն ինչ լավ է։ Իմ կարծիքով այսօր այդ հունի մեջ ենք և հետագայում էլ պետք է աշխատենք այդ ուղղությամբ շարունակել։ Այսինքն, եթե կա ընդհանուր նպատակ, այդ ընդհանուր նպատակի շուրջ կարողանանք ապահովել բազմակարծություն, որը թույլ կտա այդ նպատակին ավելի հեշտ և ավելի կարճ ճանապարհով անցնել։ Մենք պետք է կարողանանք հրատապը, կարևորը ընտրենք օրվա թեմաների մեջ, մենք պետք է կարողանանք մեր ժողովրդի ընտրյալների տեսակետը հաղորդենք հասարակությանը, և այդ առաքելությունը կատարելով մենք իսկապես ծառայում ենք մեր ժողովրդին, մեր հասարակությանը։ Երեկոն մրցանակներով հարուստ էր, խորհրդարանի գործունեության ակտիվ լուսաբանման համար մի խումբ լրագրողներ ազգային ժողովի նախագահից ու խմբակցության ղեկավարներից շնորհակալագրեր ու նվերներ են ստացել։ Մրցանակաբաշխությունը կատարվել է ազգային ժողովում հավատարմագրված լրագրողների միջև խմբակցության ղեկավարների ընտրությամբ։ Այո, մոտեցնում է իշխանություն լրագրող այդ կապը, սերտանում է, որը իր հերթին ծնում է խնդիրների լուծման առավել լայն հեռանկարներ։ Խորհրդարանի աշխատանքը բազմակողմանի լուսաբանման և օպերատորական աշխատանքի համար ազգային ժողովը նաև 3 հատուկ մրցանակ էր սահմանել։ Մրցանակակիրներից մեկն էլ Արցախի հանրային հեռուստատեսության խորհրդարանական ժամցրագրի հեղինակ և վարող Արմինե Հայրյանն է։ Հեռուստատեսությունը պարբերաբար փորձել է օբյեկտիվ լրատվություն հաղորդել, օբյեկտիվ ներկայացնել խորհրդարանի աշխատանքները, և կարծում եմ հիմնական ասելիքը այն է եղել, որ այն օրենքները, որ ընդունվում են ազգային ժողովում, պետք է հնարավորինս բխեն հանրության պահանջներից, և բնականաբար մենք էլ, այսպես ասած, չեմ կարող ասել հսկիչի դերում, սակայն ինչ որտեղ հանրության խոսքն ենք, հանրության նաև տեսակետն ենք փորձել, ու հանրության մի անդամ լինելով փորձել ենք հենց այս տեսանկյունից լուսաբանել։ Կազմակերպիչների խոսքով նախաձեռնությունը հավակնում է ավանդական դառնալ։ Խորհրդարանում հուսով են, որ լրագրողներն ակտիվ ու ինքնատիպ լուսաբանմամբ շարունակելու են արժանանալ մրցանակների, ամենակարևոր մրցանակն արդար ու անկողմնակալ լուսաբանումը համարելով։ Նարեկ Սահակյան, Արտավազ Գրիգորյան, Օր։